Բարև ձեզ, Սերգեյ ջան, հարգանք։ Բարև ձեզ, արդեն բարևն է կադրի համար, բարևն է, Յանին օրենք դես է, իրա։ Ես պատրաստեմ դու կոմասին պատպի, ինչ ես անում։ Բան չի փոխվել իմ կյանքում, ինչ անում էի, այդ անում եմ, հա։ Աշխատում եմ Հայաստանի Հանրային Հեռուստաընկերությունում որպես հաղորդավար, արդեն չեմ հիշում քանի տարի է։ Դե գործի դրեք ինձ։ Ես քեզ լոլիկ մագնիշի պամիդոր, ես քեզ խիար մագնիշի վարունգ, ես փորձել եմ, բայց լոշվել, դու լոշվել ես լոշվել եմ, հա։ Դու պատմի լոշվել ես։ Գեղեցկության սրահի դիմացը հոճը լոշվեցի, այդ գինին հոճ եղավ, ծբղկ։ Այդտեղից ինձ մոտ ամեն ինչ հատեցին։ Տատիկը չնեղացավ, լակոտին նայել ով չեմ կարծում, տատիկը նեղանա, որտեղ պատ է, ինչ մին է նա։ Խրտխրտան համով կարտոֆիլ անելու։ Ես դեմքին նայեմ, հասկանում եմ, որ ինչ-որ բիզնեսմենի դեմք ունեմ, շատ լավ է, որ այդպեսի կարծիք ունեմ։ Լաս հալ, ես ես զգում եմ, որ ինչ-որ բան է։ Դա բան է, ինչի, հա։ Ժամանակի։ Ա, Բեքեմն է սկսել մեղվապահությամբ։ Ղալաթար է, մեղրը Բեքեմի մեղրը։ Կոնկուրենտ ունեք մի խոսքով։ Ղալաթար է։ Դե լավ։ Ոնց կարա մեր մեղրը իրանցից վատ լինի։